բաներ պետք չի։ Տենց չի կարելի, ընկեր Սանթրոսյան։ Ձեր հիվանդությունը աչքաթող անելու բան չի։ Խնդրում եմ ինձ էլ ընկեր Սանթրոսյանով չդիմես։ Վատ հիշողություններ են առաջացնում։ Բացի դրանից դու այլևս իմ աշակերտուհին չես։ Լավ, ոնց կուզեք։ Բայց չեմ կարծում, որ դրանից ինչ-որ բան կփոխվի։ Դուք կիրթ ու գրագետ կին եք, կարող եք կարդալ ու հասկանալ, որ ձեր շտապ բուժում է պետք։ Ինձ ոչ մի բուժում էլ հարկավոր չի։ Դու մի անհանգստացի։ Ես իմ գլխի ճարը կգտնեմ։ Դուք հիմա շատ սխալ եք վարվում։ Ձեր հիվանդությունը լուրջ է ու կարող է օրեցօր զարգանալ ու շատ վատ հետևանքներ ունենալ։ Թույլ տուր ես որոշեմ իմ անելիքը։ Իսկ հիմա կխնդրեմ քեզ գնաս, գործեր ունեմ։ Լավ, ոնց կուզեք։ Դարձար 18 տարեկան, իսկ ես 2 օրից բանակ եմ գնալու։ Բանակ? Դու եկար ինձ թևեր տվեցիր, ստիպեցիր հավատալ, որ մեր սերը ամեն ինչից ուժեղ է, ու թողնում ես գնաս բանակ? Իսկ չես մտածել, ինչքան բան կարող է փոխվել այս 2 տարվա ընթացքում։ Գնով էլ ուզում ալինի, ես կօգնեմ քո մորը։ Քեզ չկարողացա փրկեմ, գոնե իրան փրկեմ։ Աստորեն, ասել ես, որ ես ու Սամը նշանված չենք։ Ինչի նշանված եք։ Չէ, բայց ինձ թվում է պետք չէր ասել։ Անգել իհարկե կներես, բայց երևի դու մոռանում ես, որ Սեմն իմ հարազատ եղբայրն է։ Լավ, նման բան ասելուց առաջ դու չէիր մտածում, որ եղբորը զգացմունքների հետ ես խաղում ու այդ կերպ օգտագործում ես իրան։ Մերի, լավ էլի։ Չես հասկանում, որ ընդհանրապես իրավիճակը փրկելու համար եմ տենց ասել։ Եթե անգամ իրավիճակն էր փրկում, դա պետք չէր անել ուրիշի հաշվին։ Ինչ անեի, թողեի, որ իրար սպանեին։ Չգիտեմ, ամեն դեպքում կարող է իրեն պիսի սուտ հորինել, որտեղ Սեմը ներքաշված չէր լինի։ Դու հասկանում ես, չէ՞, որ Սեմը տղամարդ է, արժանապատվություն ունի։ Լավ, ոնց կարելի առանց երկար բարակ մտածելու նման հայտարարություններ անել։ Լավ մեր, ինձ թվում է պետք չի որ էլ բացատրություններ տամ, որովհետև դու չես ուզում դրանք ընդունես։ Չէ, ուղղակի այստեղ ընդունելու ոչինչ չկա։ Դու սուտ ես խոսել, Սեմին օգտագործելով իբրև թե պահն ես փրկում։ Իսկ ես ընդամենը ճիշտն եմ ասել, ուրիշ ոչինչ։ Ինչա կատարվում այս քաղաքում։ A-ից B չի լինում տեղաշարժվել։ Ոչինչ, մենք էլ B-ից A-ը տեղափոխվենք, ինչ ա եղել։ Ոնց որ ասում են գումարելիների տեղերը փոխելուց գումարը չի փոխվում, հա։ Լավ,
Ուր ես հալալ, ուր ես։ Էսա։ Չի թողում մարդ մերկու բերան քնի արա։ Ալո։ Դու էլի գռազով քնած ես։ Ինչ էլ այ բայղուր։ Լսում ես թե հələ քնած ես։ Լսում եմ ասա։ Ուրեմն հիմա արագ տեղերիցդ վեր ես կենում, շոյերդ գցում ես հագդ ու գնում ես խոհանոց մի հատ լավ թունդ կոֆե ես խմում։ Գլուխդ ես սկսում աշխատացնել։ Ֆանտազիատել նենց ես խոտ տալի, որ մի հատ թույն բան մտածես, հասկանանք ինչ ենք անում ավակի դպրոցի համար։ Ինչ ավակ դպրոց։ Ասում եմ ավակի դպրոցը, ոչ թե ավակ դպրոց։ Մեր հոպարի, այն դպրոցի դիրեկտորը, ապագա աներս էլի։ Որա դու հասցրել ես այս ժամի խմես արդեն։ Չէ, ապեր, շատ ավելի լուրջ եմ, քան պատկերացնում ես։ Քանի կար դու այդ դպրոց ուզում էիր քանդեր, հիմա ինչ մեղու եկած ուզում ես հակառակը անես։ Հա, նոր ռազմավարություն ենք սկսում։ Վերջից ենք գալու։ Դե այդ քո գործը չի։ Քեզնից հասնում է մի հատ օրիգինալ բան մտածես, որ տնեցիքով շշմեն։ Մի քիչ դժվար է սկսել, բայց գիտես, աղբորդ համար դժվար բաներ չկան։ Դե քեզ տեսնեմ, հալալս։ Պետք է արագ գործենք։ Տակ։ Չեմ ուզում ոչ մեկը դիմանա։ Չեմ ուզում ոչ մեկի հետ խոսել։ Այդ լակոտի ոտքը բացվել է, օրը մեջ ստեղ է, վերջը համա դուրս է գալու։ Դե այդ պարզ է, որ դպրոցի հարցով չի մենակ գալիս, Անգելինայի պոչից կպած ման է գալիս։ Նենց չանի, որ կաշին քերթեմ։ Ավակդ հարցի լուծում չի, երևում է, որ շատ լկտի անդաստիրակ լակոտ է։ Դե ասա, Հայաստանում 1000 գյուղ կա։ Հենց այս գյուղը պիտի գայր ոչուփուչ բիզնեսը դնեիր։ Ավակ ես բացարձակ չեմ ուզում իրանց ընտանիքի հետ որևէ գործ ունենամ։ Բան ասեցիր, կարծես իմ ուշքն էլ գնում է հետները տալաղնելու համար։ Ես առաջի չուզողն եմ, բայց ինչ կարող ենք անել։ Ինձ թվում է, հենց սկզբից էլ պիտի Անգելինային ամեն ինչ բացատրեինք։ Ավակ դու գժվել ես։ Մտածում ես ինչ ես ասում։ Որ օրը Անգելինան իմացավ, այդ օրը ես կմեռնեմ։ Ինքան ցավ եմ պատճառել Տիկին Ռիտային, որ նույնիսկ ամենափոքրիկ օգնությունը չի ուզում ինձնից ընդունել։ Բայց ուզի թե չուզի ես միևնույնն է պիտի օգնեմ։ Նախ եւ առաջ դա իմ մասնագիտական պարտականությունն է։
Բարև ձեզ։ Բժիշկ Աննա Լալայանն է ձեզ հետ խոսում։ Հիշում եք, ձեզ մոտ Գերմանիայում միասին գիտաժողովի էինք հրավիրված։ Լավ եմ, ամեն ինչ կարգին է, դուք ինչպես եք։ Ես հիմա ձեր կլինիկայի էլեկտրոնային հասցեին հետազոտության արդյունքներ կուղարկեմ։ Խնդրում եմ, տեսեք ինչ կարելի է անել։ Ինչպես կարելի է կասեցնել հիվանդության ընթացքը։ Շնորհակալ եմ։ Ես ճիշտ լսեցի։ Ինչ լսեցիր, բալես։ Որ դուք ինձնից բան եք թաքցնում։ Լավ էլի Անգելինա ջան։ Ամեն անգամ սովորական խոսակցության կեսից մտնում ես եւ բառերից կախվում ես։ Ոնց որ այնպես լրագրողներից լինես։ Դուք էլ ամեն անգամ փորձում եք ինձ միամիտի տեղ դնել։ Բալես ինչ ես խոսում։ Ավակ ինչ էինք խոսում, մոռացա արդեն։ Վարսան։ Ես օգնեցի միջին։ Բայց ֆայն, լավ է, ես վերջին էլ խաղանք նոր։ Ֆայն։ Յանա։ Ինչ ա եղել, ինչ ես տխուր։ Տխուր չեմ, ուղղակի հոգնած։ Չէի ասի, բայց լավ, այդ անցնենք հիմա։ Կասես այդ տոնածառին ինչ ես բերել։ Ինչ տոնածառ։ Յանային։ Հա, Յանային։ Դե հիմքը որ մի քիչ քերեմ, հյուրատանս երկու հարգը կգցեմ։ Այդ ինչ ձև ա կսվում վաբշե։ Լսի, քեզ ինչ ձև ա կսվում։ Ոնց ուզում ա, տենց էլ կսվում ա։ Այդ նենց ասեցիր ու գնացիր, հա։ Բայց չես նկատել, որ ինձ էլ ա քրիսմասվում։ Ինչ մեղք ես, Հենրի։ Մեռար այդ աղջկան կոպտելով ու չորելով։ Ում ա պետք, որ գլուխը չի մտնում։ Ինքան էլ լեն ա տնաշենը։ Լսի խելոք մնա, հա։ Համենայն դեպս քո շրջապատի աղջիկներից 1000 անգամ ավելի լավն է ու պարկեշտ։ Պարկեշտի վերաբերյալ բան չասեցի։ Բայց դու իրան փոխանցի, որ Հենրի շախունցին հասնելու համար այդքանը շատ քիչ է։ Յանայի խելքն ասեմ, որ քո նմոնի վրա ուշադրություն է դարձրել։ Կճզմեմ աղջի խելոք մնա։ Լավ, լասա տեսնեմ ինչ ա եղել, ինչի ամռուտներդ կախ։ Դու այդ չես հասկանա։ Ուզում ես ասես աղբերդ բութ, հա։ Չէ, խելոր։ Ուղղակի այդ զգացողությունը քեզ շատ խորթ է։ Բան ասա, որ բան հասկանանք։ Չեմ հասկանում քեզ։
Դե գիտես հեն, շատ ծանր է ընդունել, որ սեփական մայրդ քեզ չի սիրում։ Ինչ? Հələ մտ նորից կրկնի, ոնց որ սխալ լսեցի։ Հա, հեն։ Մաման ինձ չի սիրում։ Ու այդ արդեն շատ անգամ ապացուցել է։ Գժվել ես Ֆայնա։ Ոնց կարա մաման քեզ չսիրի։ Դու էլ լավ գիտես, որ տենց է։ Բացարձակ։ Իմ անունից ենթադրություններ մի արա։ Հիմար բաներ ես դուրս տալի։ Հենո չես տեսնում ոնց է մեր միջև տարբերություն դնում։ Ես ոնց որ որդեգրված երեխա լինեմ։ Երեխեք։ Այս ինչ բանի խիդայի դեմքեր են։ Հələ մի հատ ռեսթարտ եղեք ու եկեք։ Ֆայն։ Բանա պատահել։ Չէ, բան չի պատահել։ Դու ես պատահել։ Պարզվում է Ռիտան լուրջ հիվանդ է։ Ու ամենավատն է նա, որ չի ուզում ինձնից օգնություն ընդունել։ Չի ուզում դու էլ մի արա։ Գործ չունես։ Ոնց գործ չունեմ։ Խոսքը մարդու կյանքի մասին է, Հորքուր։ Ոչ եմ նայելու իր ցանկությանը, անելու եմ նենց, ոնց որ ճիշտ եմ գտնում։ Դա առաջին հերթին իմ մասնագիտական պարտքն է։ Գլխիդ պատմություն մի սարքյայի բալա։ Քաղաքում հազար հատ բժիշկ կա, որ իրան պետք լինի ինչ որ մեկին կգտնի։ Առանց բուժվելու չի մնա, հանգիստ տեղի։ Հա, բայց այդ հազարներից հենց ինձ մոտ է եկել, չէ։ Նախ եւ առաջ ես բժիշկ եմ ու չեմ կարող նստել ու նայել, թե ոնց է մարդ ամիսներ շարունակ ցավերի մեջ տարապում։ Ես արդեն զանգել եմ Գերմանիա։ Պայմանավորվել եմ գործընկերներիս հետ, տեսնենք ինչ է հնարավոր անել։ Կարելի է։ Էլի ինչ ես անում, անետ է։ Վայ, միրգ եմ կտրատում, Հենդո ջան։ Չեմ կարողանում պարապ մնամ, մասնագիտություն է դարձել։ Դու ուզում ես իմանաս, դու ճիշտն էլ դու ես անում։ Ամենակարևոր մասնագիտությունը քոնն է։ Աննա ջան, ո՞նց ես։ Չեմ կարող Միքայելի հետ կապնում եմ։ Առավոտ զանգել եմ ու վերջ։ Վերջի անգամ երբ ես զանգել դու։ Ես չեմ զանգել։ Ապրես ցավը տանեմ, ճիշտ ես արել։ Դրա համար կարելի է քո ճակատը համբուրել։ Այ կին այսպես պետքա լինի, սիրող կին այսպես պետքա լինի։ Դե գիտեմ, որ գործով է գնացել, չեմ ուզում խանգարեմ։ Այսինքն 25 տարի չուզեցին իրար խանգարել։ Մեկը հյուսիս է նայում, մյուսը հարավ է նայում, ու տենց չկարացան խաչվեին իրար։ Երեխեք, ապրեք, ընտիրոր ունեցանք, մի լավ լիցքաթափվեցինք։ Հատկապես դու։ Հալավ ինչ ես տվես աղջկան չես կարում վերցնես։ Ոչինչ։ Ես դեռ համբերում եմ։ Շատ իզուր։ Պետքա չորես, որ տեղն իմանա։ Ես ոնց որ իմ դեմ եք, հա, դուրս եկել։ Լավ էր էլի։ Վերեցի, իմ հաշվին ստեղ պատիվ տվեցի, ուրախացանք։ Հիմա էլ սենց պատասխան եք ինձ տալիս։ Հաջորդ անգամ կբերեմ, բա չէ։ Տեսնենք։ Արի, ալալ, իրանքա խոսալ։ Մի բան մտածեցիր դպրոցի թեմայով, թե ընկել ես Յաննայի խելքին։ Իհարկե մտածել եմ, ապեր ջան։ Հենց բան եմ մտածել, որ համ ռեյտինգդ բարձրանա, համ էլ իրանք ուրախանան։ Քիչ կամաց խոսայր երևի։ Հա ինչ են իմանում ում մասին ենք խոսում։ Ինձ չեն կարող համոզեն, ինչ-որ բան են հաստատ թաքցնում, բայց ինչ, կարող է պապան սրտի պրոբլեմ ունի ու ինձ չեն ասում, ու դրա համար էլ մի ստից բանից վատանում է։
Կարամ իմ աղջկան խանգարը։ Հա, մամ ջան, արի։ Ինչ ես անում։ Ինչ ես փակվել սենյակում։ Ուղղակի մտքերով եմ։ Ինչ մտքեր։ Ինչ եք թաքցնում ինձնից, մամ։ Քեզնից։ Դու մտածում ես մենք քեզնից ինչ որ բան ենք թաքցնում։ Բալես հերիքը քեզ տանջես։ Սխալ բաներ ես մտածում։ Մենք քեզնից ոչ մի բան չենք թաքցնում։ Հանկարծ մտքովդ չանցնի, որ քեզնից կարան գաղտնիքներ ունենանք։ Լսեցիր։ Ես համար թեյ եմ բերել։ Դու թեյ կուզես։ Ինձ սուրճ էլի։ Այս ժամին ոչ մի սուրճ։ Խմի բալես։ Ուրեմն չեմ ուզում։ Դու բալես։ Օհ։ Ես ինչ խելոք սուսուփուս նստել եք։ Այդ ամերը զանգելով։ Ինքնաթիռի մեջ ինչ զանգ։ Այդ հավատանում կարայր չէ, վերցնել լավ ուզում եմ զանգ իրացի, որ գալիս ես։ Այ պապի ջան, ինքը երբ has զգուշացել, որ գնում է, մի հատ էլ զգուշացնի, որ գալիս է։ Դեր մնացել։ Դե հա, երեխա չեմ տանենք այերոպորտ, հետո հետ բերեք, ճամպրուկ դիմավորեք, ճանապարհեք։ Դու էլ ես մեր արիքեզ էլ պաչանք։ Պաչի, իհարկե ձերն է։ Հա։ Բա ուր է մեր տան ամենասիրուն զարդը։ Ամենասիրուն զարդը վերևում է ննջարանում։ Դու են ասած ճանապարհից ես եկել, ինչ կուզես։ Ոչ մի բան չեմ ուզում, հələ պատմեք տեսնեմ ինչ է կարել, հա։ Ես գնացել եմ։ Ես գնացել էի հերթով։ Դե առանձնապես բան չէ, պապ ջան։ Ոնց գիտես։ Ես էլ մի երկու գործ եմ հասցրել գցեմ տեղը, պապ ջան։ Հույս ունեմ այդ դպրոցը չես կանդել դեռ։ Չէ, հələ չեմ հասցրել։ Էլի բանա, լավ, բարձրանամ վերև։ Ինձ թվում ամենաշատը ինձ իմ կինն է կարոտել։ Չքնես, քննարկելու բան կա։ Չէ, հա, ինչ քննել։ Մտածեցի, որ ջերմություն չունես, բայց ես ինչ ունես անգել կյանքս։ Վրեդ հալ չկա, կարոտից հալումաշ ես եղել։ Դու կարաս բոլորին փրկես, բայց բոլորը քեզ դժվար փրկեն։ Ես մոնոլոգը Մոսկվայում ես սովորել։ Կստացի հա, եթե դիալոգ չկա, պիտի մոնոլոգ սովորես։ Թե չէ կյանքը քեզ կհոշոտի հանում։ Դժվար ես կյանքում ինչ-որ բան կարողանա քեզ հոշոտել։ Ոնց որ սկսել ես ինձ լավ ճանաչել։ Դինամիկա կա, բրավո, ցանկացած։ Սպասի հիշում։ Հա, հիշեցի, ցանկացած շարժում տեղում դոփելուց լավ է։ Սիրուն աղջիկ։ Միշտ շատ սիրուն մազեր ես ունեցել։ Որքուր կսանրես։ Փոքր ժամանակվա նման։ Փոքր ժամանակվա նման։ Թեև այնպես չէր, որ ամեն բան իր տեղում էր, բայց երանելի օրեր էին։ Փոքր ժամանակ շատ լավ էր անետ։ Ոչ հիմար մտքեր կային, ոչ անպատասխան մնացած հարցեր, ոչ էլ հոգս։
Բալես, դու ինչի էիր հարցնում մամայի ու են տղայի մասին։ Վայ, բալիկ ջանես հեչ, սա թեթև դպրոցական սեր էր, որ Աննաս այդպես էլ թողեց նստարանի վրա ու գնաց։ Եթե նստարանին թողած լիներ, մինչև հիմա նկարը չէր պահի։ Վայ, դե դու էլ նկարա էլի, ոչ էր պատրելու։ Դա ոչ մի բան չի նշանակում։ Անետ, ես հիմար չեմ, ու ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Օրինակ ինչ ես հասկանում։ Ես շատ լավ տեսնում եմ ինչ հարաբերությունների մեջ են մաման ու պապան։ Աննան ուղղակի զուսպ կին է, Միքայելն էլ ակտիվ, կեսասեր։ Մարդիկ ուղղակի իրարից տարբեր են, այդքան բան։ Անետ պապան երբեք մամայի կողքին երջանիկ չի եղել։ Իսկ մաման ոչ մի ջանք չի գործադրել հակառակը անելու համար։ Այ դե ասա դու որտեղից գիտես։ Դե հա գուցե շատ բան չգիտեմ, բայց տեսնելու ու զգալու ունակություն ունեմ։ Որ ուզում ես իմանաս, մաման շատ էգոիստ կին է։ Այ բալես ինչեր ես խոսում։ Այն ինչ կա Անետ։ Մաման միշտ ապրում է նենց ոնց իրան է հարմար։ Դու լրիվ հակառակ կարծիք ունես մորդ մասին։ Աննան զոհաբերող սիրտ ունի։ Ուղղակի փակ է։ Չի սիրում իր զգացմունքները աջ ու ձախ շախտա։ Չէ Անետ, մաման երբեք չի մտածել պապայի կյանքում որևէ լավ բան անելու մասին։ Եթե անգամ գիտի, որ իր մի ժպիտը կարող է ինձ, պապային կամ ինչ-որ մեկին երջանկացնի, ինքը չի անի։ Էգոիզմը էլ ոնց է լինում։ Կարևոր չի։ Այս ժամին զանգել եք անհանգստացնում եք ու մի հատ էլ ասում եք կարևոր չի։ Տղա եմ իմ համար։ Քեզ տեսել հավանել եմ։ Ասեցի մի հատ էլ զանգեմ ձենդ լսեմ։ Որտեղ եք տեսել։ Ձեր գյուղում, դպրոցի ճանապարհին։ Բարի գիշեր։ Սպասի լավ, ինչի տենց մի անգամից հրաժեշտի անցար։ Դուք ինձ խանգարում եք, ես այս ժամերին հեռախոսա զանգերի չեմ պատասխանում։ Բայց ներքին ձայնը թուշեց, որ այս ուրիշ զանգ է, պետքա պատասխանվի, չէ։ Չէ։ Սովերես հիմարը համարս որտեղից։ Առանձնապես ոչ մի բան։ Պետքա պարտներիդ փոխես։ Տղա ջան, գործի կեսից պարտներ փոխելը հեշտ բան չի։ Բայց ամեն դեպքում ինչ որ ռիսկի պետքա գնալ։ Ես մարդ եմ թողել այնտեղ, որ ամեն ինչին հետևի։ Դու ոչ մի ձևի չկարացար ոչ մի բան անել, ինչ որ մեկի հետ գինելներ։ Դե կասկածներ ունեմ։ Ու այդ կասկածների հետևում Բագրատն է կանգնած, իմ կարծիքով։ Կարալինի, բայց այն այդքան թափ ունի, այն վախկոտ մարդ այ Միքո ջան։ Ինֆորմացիա ծախելու համար առանձնապես ուժ պետք չի։ Այդ գործի վրա միշտ էլ թույլ մարդիկ են եղել, քանի տարի անցել։ Ինչ իմանաս, ուր է, որտեղ է, ինչ անում։
Էնի որ գնաց ու գնաց իմ մեջ էլ կասկած ընկավ։ Այն մլից ու գործներ խանգարում աղբեր ջան, դա էլ ջրվավ գնաց։ Հայաստան չգալու պատճառ չունել։ Ասում են դա ինչ-որ խաղը գործերի մեջ է։ Քրոջ հետ անընդհատ կապի մեջ, անետ հետ կապի մեջ է զանգում անետին։ Դու անետինը տենց մին այ աղբեր։ Այն ինչքան գետնի երեսնա, 7 հետ կան գետնի տակնա։ Էդ էլ կիմանանք։ Ժամանակի հարցա։ Չգիտեմ տղա ջան, չգիտեմ։ Այ բալա մեր գլխին սև ամպեր է կուտակվում։ Ու ինչքան շուտ ցրենք այդ ամպերը, մեր գործը առաջ կգցենք, մեր կարերը կփրկենք, հասկանում ես։ Հետին վրա թող։ Սև ամպեր։ Հեռացեք, արևին ճամփա տվեք։ Ես դու քնած չես։ Չգիտես, որ մինչև տուն չես գալիս, չեմ կարողանում քնել։ Լավ էլի Մերի։ Դու լավ գիտես, որ ես նստեղ եմ աշխատում, որ կարամ ամեն օր ուշ գամ։ Քնի էլի, մեծ մարդ եմ, հոբ ճանապարհից ինչ որտեղ չեմ կորելու, տուն եմ գալու։ Վերջացրիր։ Համարյա։ Ինչ որ թեթև բան կուտես, թե Չէ, սոված չեմ։ Հերիք չի ուշ է եկել տուն, մի հատ էլ սոված չի։ Մենակ չասես, որ հաց չես կերել, որ գամ միասին ուտենք։ Չէ, այդ մեկը չեմ։ Դու գիտես, ես իմ ռեժիմը չեմ խախտում։ Բայց ոնց որ տրամադրություն չունես, հա։ Ինչ ա եղել։ Դու չգիտես ինչ ա եղել։ Ինչի ես այդ լակոտի հետ հանդիպել շփվել։ Նախ ես չեմ հանդիպել ինքներ եկել, ու հետո էլ ընդամենը ճշմարտությունն եմ ասել, հենց որ հերիքա գլուխս տանեք։ Ուրեմն լսի, էլ չես խառնվում իրանց գործերին, ինչ ուզում են թող անեն։ Ես էլ Անգելինայի առաջ չեմ ցածրանալ, հա ու աշխատի ընկերուհուտ անունը իմ մոտ ընդհանրապես չտա։ Հասկացար։ Հալալ այդ կապոցները վերցրու։ Ինչ ես եկել դատարկ ձեռքերով կանգնել։ Լավ էր էլի։ Իսկ կարող է թեթև ձեռք ցես։ Ախպերս ինչ ես ուզում, սա հարաման ես։ Ինձ խայտարակ մի արա։ Գնա վերցրու։ Լավ, հենդո տղա։ Քիչ էլ քեզ լավ զգա։ Խոստանում եմ, ես ուրախությունդ երկար չի տևի։ Դες ոնց եմ քթծը բերելու, մեզ ծախսի տակ գցեմ մռմռաս։ Բան է եղել հալալ։ Չէ, ինչ պիտի լինի։ Ինձ թված բան է իր ասում։ Գրքերի հետ է խոսում։ Դե նենց խոսա գլուխդ չուտես։ Բարը Մորկու ջան, ես գրքերը որտեղ տեղավորեմ։ Չեմ հասկանում ինչ հակատարվում ստեղ։ Ինչի եք եկել։ Այս ինչ գրքեր են։ Այ մարդ, դուք էլ ոնց որ վախեցած լինեք։ Հենց մեզ տեսնում եք, թե չէ միանգամից վատով եք սկսում։ Եկել ենք ձեր դպրոց, մեր հետ էլ նվերներ ենք բերել։ Վատ է։ Երկու օր առաջ այս դպրոցը ուզում եք քանդեիք, հիմա նվիրատվություն եք անում։ Դե հասկացա, որ քանդելը չի ստացվում, որոշեցի կառուցեմ։ Մեր հինդու աղբերը շատ կառուցող տղա է։ Այդ արդեն զգացել ենք։ Բայց ամեն դեպքում ասեք ես գրքերը որտեղ դնեմ, Մորկու ջան։ Ահագին ծանր են։ Հալալ ջան,
հատակին դիր, հետո կհասկանանք, կամ կուզես կարաս մի անգամից դարակների մեջ շարես։ Ոնց պատահի տեղավորեմ։ Հա, բա ինչ։ Տես ոնց քեզ հարմար է, տենց էլ շարի։ Օրքուր ջան, կուզես, ասեմ, մեր հալալը ակուրատնի շարի գրքերը։ Նախ երիտասարդներ, սովորեք մարդուն դիմել նորմալ։ Ես ձեր համար մորքուր չեմ։ Վիկտորիա Ալեքսանդրովնա, հիշեք։ Շատ լավներ, ուղակի երկար է։ Մինչև ասեմ լեզուս փաթ կընկնի։ Բայց եթե այդ քո համար պրինցիպի հարց է, խնդիր չկա, տենց էլ կանեմ։ Ոնց որ երկար անուններ շատ եք հա սիրում։ Անգելինա։ Մինչև գրում եմ, հոգնում եմ։ Նենց գյուղի անուն էլ ոչինչ։ Իսկականից, չէի մտածել։ Բազմաղբյուր։ Ինչա կատարվում ստեղ մամ։ Ինչ իմանամ, ինքնակոչ նվիրատուներ են հայտնվել մեր դպրոցում։ Այն անգամ զգացի, որ շատ անհանգիստ ես իմ գիրք կարդալու համար։ Որոշեցի գիրք բերեմ, որ չմտածես գիրք չենք բացել։ Բացել ենք, նույնիսկ թերթել ենք։ Կլինի դա թողեք, ես ինքս կդասավորեմ։ Շնորհակալություն ու մյուս անգամ հիշացնեմ, մեծերի հետ դուքով են խոսում։ Արի հալալ ջան, արի գնանք, մենք մեր անելունը արել ենք։ Եթե չեն ուզում օգնենք, թող տանջվեն, մենք դեմ չենք։ Գրքերից մեկի մեջ քո համար անակնկալում եմ։ Ուշադիր կլինես։ Հալալ իջի մեքենայից։ Ինչ անեմ, լավ չլսեցի։ Ասում եմ մեքենայից իջի։ Ոնց թե իջնեմ, ինչ ես խոսում։ Հալալ, աղբերական մտի դրությանս մեջ։ Այս բան սենց է պետք։ Իջի։ Թույն իդիան մտածեցի, բան որի պես գրքերը վզից դրած տարա տեղավորեցի, դու ձեռքերդ գրպանդ դրած շեֆի պես ֆրֆռացիր, հիմա ինձ ասում ես գնա փողոցում մնա։ Փողոցում չես մնա։ Իջի էլի, եկել է։ Ով է եկե։ Ահա, Գագո 14689 Փողն էլ աղբորդ ջեբից ինչպես միշտ գնա Աղբերից բայց ես ինչի եմ տաքսիով գնում դու ինձ էդ ասա Հալալ որովհետև այս գործը մենակ է սիրում